Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզները ստացված օպերատիվ տեղեկությունն իրացրին ապրիլի 6-ին, ապօրինի ինտերնետ փայլու եւ օգտագործելու հիմնավոր կասկածանքով ժամը 23:49 Մաշտոցի Պողոտայում ձերբակալվեցին եւ բաժին տեղափոխվեցին 33 եւ 29 տարեկան երկու երիտասարդ։ Անձնական խուզարկությամբ 29-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվեցին 4.51 գրամ կոկաին թմրամիջոցին նմանվող փոշի նման զանգված եւ 3 ապակյա սրվակ մարիխուանա թմրամիջոցի յուղի նմանվող զանգվածով։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 29-ամյա երիտասարդի բնակության վայրում Արարատի մարզի Գեղանիստ գյուղի տանը խուզարկություն է կատարվել։ Հայտնաբերվել են 190 գրամ մարիխուանայի նմանվող զանգված, շուրջ 4.1 գրամ սպայս տեսակի թմրամիջոցի նմանվող, շուրջ 2.2 գրամ կոկայինի նմանվող զանգվածներ, 1 LSD տեսակի թմրամիջոցի հաբ, մարիխուանայի յուղի նմանվող զանգվածով 5 սրվակ, հալյուցինոգեն սնկի նմանվող 170 սունկ և 1 ապակյա գլանակ, նաև կանեպի սերմով լցված 19 տուփ։ 29-ամյա երիտասարդը կալանավորվել է, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։